Առանց արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին եզրուցում ազգային միացյալ Հայաստան ՀԿ նախագահ Գևորգ Բագրատունի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Բագրատունի, մեզ միանալու համար, մեզ ժամանակ տրամադրելու համար։ Մենք տեսնում էինք Սոչի այցից առաջ, հա, բավական մեծ թափով թափ էր հավաքում հակառուսական ալիքը Հայաստանում, որը սնուցում էին Հայաստանի իշխանությունները, Նիկոլ Փաշինյանն էլ դեմ չէր դրան եւ ինքն էլ անձամբ խոսում էր այդ թեմաների մասին։ Սոչի այցից հետո մի փոքր տրամադրություններ փոխվեցին, հա, ՀԱՊԿ-ի վերաբերյալ եւ Ռուսաստանի վերաբերյալ։ Իհարկե, իշխանության սատելիտները շարունակում են խոսել, բողոքի ակցիաներ անել Պուտինի դեմ, բայց Փաշինյանը շնորհակալություն է հայտնում Պուտինին գոհ է հանդիպումից, հա։ Ընդհանրապես, ձեր գնահատմամբ, եթե մենք եղած տեղեկատվությունը փորձենք օգտագործել եւ եզրահանգումներ անել, ինչի էին ուզում հասնել Հայաստանի իշխանությունները հակառուսական ալիքի բարձրացմամբ եւ արդյոք հասան թե ոչ այս ընթացքում, կտրեմ։ Բարի օր, Բորիս, քեզ այնպես շնորհակալ հրավերքի համար։ Սկսենք նախ նրանից, որ վերջից գամ Նիկոլի ասածը, հա, որ շնորհակալություններ հայտնել եւ այլն։ Այդպիսի մարդկանց այդպիսի հայտարարությունները ոչ մի կշիռ չունեն, որտեղ ստեղ ուրիշ խաղ է գնում, ստեղ իմաստ է ինչ, Հայաստան ու Ռուսաստան նորմալ հարաբերություններ չունեն, որ մեկի շնորհակալությունը իմաստ ունենա կամ արժեք ունենա, ինքը կարա ասի շնորհակալություն 150 000 անգամ, բայց հետևից, տակից, մյուս օրը այնպիսի մի բան անի, որ հարաբերությունները 100 անգամ ավելի վատանան։ Այսինքն Փաշինյանի շնորհակալությունը ինչի՞ թվում, որ ինչ-որ մի բանի համար էր, այնքան որ այդ պահին ցույց տար, որ իբր թե տեսեք, ես հակառուսական չեմ։ Հայաստան-Ռուսաստանի հարաբերությունները շատ վատ են, ինձ թվում է, ու գնալու վատանում են։ Եկեք մի ուրիշ անկյուն ներկայացնեմ, որը կամ չկա, կամ շատ քիչ է ներկայացում Հայաստանին Եվրոպայի կողմից, քանի որ ես ապրում Եվրոպայում, եկեք ներկայացնեմ ստեղից ոնց է դիտվում ու ստեղից ինչ են ասում, հա։ Նախ մի փոքր իմ ոչ եվրոպայամետ տեսակետի մասին, ես երբ Հայաստանում էի 2000 տարիներից դպրոցական տարին, շատ արևմտամետ եմ եղել, ամերիկամետ, ոչ թե հակառուսական, այլ պարզապես արևմտամետ, որտեղ մտածել եմ, որ քանի որ սովետը դիկտատուրա էր, արևմուտքը դա արդարություն է, արդարադատություն, այնտեղ մարդիկ լավն են, բլա բլա բլա։ Բայց երբ որ եկա 93 թվականին Հոլանդիա կամ ընդհանրապես Եվրոպա, տեսա եվրոպացու չափման միավորները, որ երկու ստանդարտ ունեն, որ առաջինը իրանք իրանց մասին են մտածում, հետո նոր իրանց ներկայացրածը։ Տեսեք, Ռուսաստանն էլ այնքան իր մասին մտածում առաջին, ու դա նորմալ է։ Այս Ռուսաստան չի ներկայանում աշխարհին, թե իբր ինքը այնքան բարի է, ինքը իրան զոհաբերում է բոլոր ուրիշների համար։ Չէ, ասում է, ես իմ համար ապրում եմ ու ես եմ կարևոր, իսկ Եվրոպան իր ներկայացնում է, թե իբր, ահա, տեսեք, մենք հեսա մեռնում ենք, տանջվում ենք ձեզ համար։ Բայց ընդհանրապես դες բան չկա, իրանք առաջին իրանց մասին մտածում, հետո նոր իրանց բարեկամի, հարևանի, ընկերոջ, հետո եթե ժամանակ ունենան, փող ունենան, հավես ունենան կամ ինչ-որ մի օգուտ լինի, նոր օտարի, երրորդի, այսինքն Հայաստանի։ Ես ինչ էի տեսնում, որ մեր մոտ պատերազմ է, կռիվ է, օրերով ամեն օր մարդ է մահանում։ Եվրոպայում չկա ոչ մի ինֆորմացիա Հայաստանի մասին ընդհանրապես, որ մնաց պատերազմի։ Ինչ Հայաստանի պատերազմ, այդ ի՞նչ է վաբշե Հայաստանը, ուտե զգացի, որ Եվրոպան ունի իր մտածելակերպը, իր արժեքները, որովհետև այդ նույն ժամանակի, նույն օրը, նույն օրերին, երբ որ օրինակ Իսրայելու մի հատ արաբ, ինչ որ փողոցու մի հատ տղա արաբ, ինչ որ մի հատ քար, ասեք 100 գրամանոց, հերիքը որ նետեր
Իսրայելի ուղղությամ, վերջ մի շաբաթ առավոտից իրիկուն վայ տեսեք այս արաբները ու այս նորություններն էր տալիս հերոստատեսությունը, այն դեպքում որ Հայաստանում կոնկրետ մարդիկ էին մահանում, պատերազմ էր, ռմբակոծություն էր, տանկեր էին, ինքնաթիռ, պատերազմ։ Ու տեղից ես սկսա հասկանալ, թե ինչա նշանակում Եվրոպայում ներկայացրած արդարությունը եւ այլն եւ այլն։ Դրա համար ես իմ տեսակետը փոխվեց եվրոպացու հանդեպ կատեգորիկ ու ես զգացի, որ եվրոպացիք ունեն երկու չափան միավորներ։ Հիմա, ստեղ ոնց է ներկայացվում։ Եվրոպայում ներկայացվում է ռուսական, ռուսին ներկայացվում է որպես ագրեսոր, դիկտատոր, սատանա, որը հարձակվել է Ուկրաինայի վրա, ու իրանք ստեղից ինչ են անում։ Եթե լսում ենք ստեղի նորությունները, իրանք ստեղ նստած փափուկաթորին տակ տեղում այն փողոցային կռիվներին որոնում էին շիրատվողներ։ Այսպես շիրա են տալիս ուկրաինացիներին։ Բա գնացեք կռվեք ոնց, ու Պուտինը չպիտի հաղթի, դուք պետք է հաղթեք, արեք ձեզ զենք ենք տալի բան, ու Հոլանդիան խոսում է, գիտեք ինչն է ժատետարքի, խոսում է Պուտինի, վախենում են Պուտինի ագրեսիայից։ Այն դեպքում, որ Հոլանդիան ես կարծեմ կյանքում Ռուսաստանի հետ չի կռվել, չէ՞։ Ռուս հոլանդական պատերազմ չի եղել, հոլանդացին ինչի՞ա վախենում, որ Պուտինը հեսա գալու է իրանց երկիրը ավիրի, գալու է իրանց վրա ռում գցի։ Ախր Պուտինը պետք չի որ գա, բայց եթե դուք այսպես շարունակեք, սկսեք Ուկրաինային ֆաստալ Ռուսաստանի վրա, ու Ռուսաստանը կարա ճղայնան այդ ժամանակ ձեր վրա ու գա, ինչ որ մի վնաս ստացես։ Հիմա ստեղի ռադիո վերեք լսում էի, խոսում էին, որ ինձ նաև շատ ցավ պատճառեց, որ այս տեսակի մեծ իրադարձությունն էր, որ Պուտինը, հիմա Պուտինը ով ուզում է լինի սիրեք, չսիրեք, ատեք, ինքը հիմա number one person աշխարհում, նեգատիվ, պոզիտիվ կապ չունի, ամբողջ աշխարհի կենտրոնում կանգնած է հիմա Պուտինը, իր մասին են խոսում, կեսը լավ, կեսը վատ։ Պուտինը եկել էր Հայաստան, բայց Հայաստանում այդ իրադարձությունը մի տեսակ սենց թեթև տարվավ, սենց եկել է էլի Պուտինն, եկավ ու գնաց, ինչ որ կոնկրետ մեծ քայլեր կամ ինչ որ մի օգուտ չքաղեցինք դրանից որպես անդիմություն կամ որպես ոչ, որպես հայամետ ուժերը։ Ես չգիտեմ ինչ արվեց ընդհանրապես, բայց ոչ մի բան շոշափելի տեղի չունեցավ, չերևաց, որ ինչ որ մի քայլ արեցին դրանից։ Ինչ էր ասում ես, ստեղ կա BNR ռադիո, Business News ռադիո, որը ունի մեծ լսարան, լսարանը շատ մակարդակով մարդիկ են, որտեղ բիզնեսի մասին է հիմնական ու տարբեր տեսակի նորությունների մասին, այսինքն հմեկի լևելի ալիք չի։ Ստեղ ունեն իրանք արտասահմանի մի ռեդակտոր, որը խոսեց Հայաստանի մասին, որը չեն անում, իրանք տարիներով չեն խոսում ընդհանրապես, ու ինքն էլ ասաց, ափսոս, մենք չենք խոսում Հայաստանի մասին, բայց կարևոր տեղ է սա մեզ համար, ու հիմա իրանք համար դա դարձել է կարևոր, որովհետև Պուտինն է եկել։ Իսկ Պուտինը ինչ անում է, իրանք համար կարևոր է, ինչից նաև ես զզվացի եվրոպական մեդիայից, որովհետև երբ որ նայում ես, տեսնում ես, որ դեմոնիզացվում է ամեն ինչ, ասենք կապ չունի ինչ, հա, այն տեսակի, որ նույնիսկ այսօր եթե ամառը ու ձյուն եկավ, կասեն Պուտինն է արել այս տեսակի։ Ու ինչ էր ասում այս մարդը, բացատրում էր այսպես, որ Պուտինը եկել է Հայաստան ու Հայաստանում մարդիկ դժգոհ են հապկից, ասում են, բա ինչի այդ ինտերվյու վերցնողը, դե ասում են, որովհետև հայերն ասում են, որ պատերազմի ժամանակ մեզ չօգնեց, մեզ չի օգնում հապկը, էլ ու՞մ է պետք էս կառույցը, մենք պետք է դուրս գանք հապկից, ունտեղ ասում են, հա, բայց կստացվի իրանց մոտ բան, իսկ Պուտինը եկել է, որ իրանք ներկայացնում են, Պուտինը եկել է, որ իրանց համոզի ու հայ-ադրբեջանական կոնֆլիկտը մարի, ոնց որ լուծի այդ հարցը։ Ասում են, բայց կստացվի, որ իրանք դուրս գան կամ կստացվի Պուտինին համոզել հայերին մնան հապկի մեջ։ Ասեց, չէ, չէ, չի համոզվի, որովհետև Հայաստանը շատ կատեգորիկ ու լուրջ դեմ է հապկին, որովհետև հապկում իրան չեն օգնել պատերազմի ժամանակ, ու հայերը ասում են, էլ ինչ իմաստ ունի, նա կգնանք Ամերիկայի մոտ։ Հասկանում եք, արդեն այս թեզը, այս ուղղությունը արդեն Եվրոպայում
Դարելա որպես ստանդարտ, այսինքն նրանք համոզված են, որ Հայաստանը վերջ ելնելու է դուրս է գալու ռուսական զոնայից ու գնալու է դեպի արևմուտք Ամերիկա։ Ու հետաքրքիր է, գիտեք ինչը, որ ոնց այս ամեն ինչը սարքվում Հայաստանի վրա, այս ամբողջ կոնֆլիկտը։ Տեսեք, որ նայենք էլի մի պատերազմ, որը հիմա է, Ուկրաինայի պատերազմը։ Ուկրաինան կռվում է աշխարհի, եթե ոչ ամենա հզոր, ապա գոնե երկրորդ կամ երրորդ հզոր բանակի կամ չորրորդ հզոր բանակի դեմ, ռուսական բանակի դեմ։ Իրանք ինչ են անում, իրանք կռվում են ու իրանք ունեն իրանց թիկունքի ՆԱՏՕ-ն, բայց ոչ մի անգամ չի էլ է, ես կարդամեն դեպիս ես չեմ լսել, որ Զելենսկին ՆԱՏՕ-ին դիմի, որ արա ՆԱՏՕ, արի կռվի, դու ինչի՞ չես գալի մեր տեղս տեղ կռվես։ Չէ, սենց բան չենք լսում։ Զելենսկին ասում է ՆԱՏՕ, մեզ զենք տվեք, մենք գնանք կռվենք։ Բայց ինչ եղավ Հայաստանում ու ինչա լինում Հայաստանում։ Հայաստանի վրա հարձակվում է, Հայաստան իր բանակը ոչնչացրել է, այն բանակից կռվից առաջ գնացել, ես իմ ստի զենքեր էին առել, չասենք այդ թեման, հազար անգամ ասվել է, ծեծվել է այդ թեման, որ գնացել սուեր էին առել, հակաօդային պաշտպանություն չունեին, հակադրոնային պաշտպանություն չունեին, իրանք իրանց էին փող տալիս եւ այլը, պատերազմը պարտվում են, իրանք բանակը ոչնչացնում են, անվորակ են սարքում ամեն ինչ ու գալիս են կանգնում են թիրախի առաջ ու ասում են, բա հապ, կարի մեզ պաշտպանի, վայ, չես գալի մեզ պաշտպանես, ուրեմն ինչ վատն ես դու, դե գնա, մենք քեզանից դուրս են գալի։ Ստեղ ինչ ա կատարվում, ասեց, սահուն թեման փոխվում ա, ու մարդիկ մեծամասնություն լսում են, ասում են, հա, էլի ճիշտ ա, արա, բա մեզ ինչի՞ն ա պետք, հապքը որ չի գալի օգնում, որովհետև ստեղ թեման նենց ա սիրուն սարքած ու փոխվում, որ այդ պահին պետք մեկը կանգնի ասի, հո, ստոպ, մի ռոպե էլ է, բայց դու կռվում ես, որ հապ կգա քեզ օգնի։ Հա, լի չեմ ասում, հապքի լավն է, ինչա։ Իհարկե հապքի մեջ մեծամասնությունը թուրքա լեզու, թուրքա ազգեր են, դրա մասին չի խոսքը, որ նրանք իրոք չէին գա մեզ պաշտպանեին, մի գուցե։ Բայց մի գուցե կարող է գային, եթե Հայաստանը լիներ կարգին հզոր պետություն, իր ժողովուրդ իր հետ լիներ, ինքը ճիշտ լիներ, ինչ-որ մի ձևի կարողանար հապքին համոզել, որ գար իրան ինչ-որ մի օգնություն տար։ Բայց դա լի մի կողմ, մենք սենց ոչ մի բան չենք անում ու մունաթը գալիս ենք հապքի վրա, թե բա հապ, կարի օգնի, ահա, տես, դու չես գալի օգնում, ուրեմն ինչ վատն ես, մենք գնում ենք Ամերիկա։ Հիմա ինչ եղավ երեք, երեք եկավ հապկը, ինչ-որ որ այս հարցը լուծեին, ինչ-որ մի որոշում կայացրեցին, որ էլի չի գիտենք մեր մոտ սենց ամեն ինչը X-Men-ի տեսակի գաղտնիքներ ա, չգիտես ինչի, ամեն ինչը գաղտնի ա, ոչ մի բան չգիտենք, դուրս են գալի, ասում են խոսացինք, հա սենց լավ եղավ կամ վատ եղավ կամ ինչ-որ մի բան են ասում, բայց ոչ մեկ չի ասում կոնկրետ ինչ եղավ։ Ու Նիկոլը ասում ա, ես չեմ ստորագրի այս փաստաթուղթը, որովհետև վճռական որոշում չկա Ադրբեջանի մասին։ Հիմա ստեղ ինչ ա կատարում, ստեղ այս ծրագիր ստեղծողը ձիով քայլ ա անում Ռուսաստանի դեմ։ Հիմա Ռուսաստանը մի սիտուացիայում ա հապկը, որ պետքա որոշում կայացնի, որ կողմն ա գնալու։ Հիմա Նիկոլես քայլը, ամենայն դեպս ես վստահ եմ, որ ինքը հայամետությունից, հայասիրությունից, հայրենասիրությունից չի անում, որ ահա չեմ ստորագրի, որովհետև հայամետ ինչ-որ կոնկրետ Ադրբեջանի դեմ որոշում չկա, իհարկե ոչ։ Մենք տեսնելով, իմանալով, ճանաչելով Նիկոլին գիտենք, թե որ նա այդպիսի բան չէր անի հայերի համար կամ Հայաստանի համար, որովհետև 4 տարի է վարչապետը, ավիրել է մեր երկիրը ամեն բնակավարում, ամեն տեղ։ Բայց նա այս քայլը անում է, ստեղ երկու ձևի շահում է, մի մասը իր այդ մասան, որ իրան հավանում է, հավատում է, կասեն, ահա տեսեք ինչ հայրենասեր է մեր Նիկոլը, տեսեք չի ընդունում, չի ստորագրում փաստաթուղթը։ Բայց իմաստը այդ փաստաթուղթը չստորագրելու այն է, որ Ռուսաստանին ա դնում այլ ընտրակի առաջ, որ ահա տես, չեմ ստորագրի, դու հիմա պիտի ընտրես, կամ մեր դեմ ես խաղում ու պարտվում ես արևմուտքին ու Հայաստանը դուրս ա գալի հապքից, որովհետև տեսեք չեք անում մերը, կամ պետքա իմ ասածը անես, Հայաստանի ասածն անես, որտեղ արևմուտքը կպարտվի ես քայլում
ուդուկը կորցնես Ադրբեջանին, այ այս որոշման առաջ է ինձ թվում է կանգնած հիմա Ռուսաստանը ու ՀԱՊԿ-ը ընդհանրապես։ Իսկ ՀԱՊԿ-ի ու Ռուսաստանի տարբերությունը մեզ համարեն, որ տեսեք, նորից գամ այդ թեմային ՀԱՊԿ-ի, օքեյ, ՀԱՊԿ-ը կարող է մեզ չոքնի, կարող է մեզ ընդհանրապես պետք չի իրոք ՀԱՊԿ։ Չգիտեմ ինչի համար է սարկած ՀԱՊԿ-ը, բայց եթե հիշենք սովետական միությունը, այս նույն երկրները կային էլի սովետական միության մեջ։ Ու Ռուսաստանը, եթե ուզում էր, անում էր, ինչ որ ուզում էր, այս երկրների հետ միասին։ Այսինքն, եթե Հայաստանի ու Ռուսաստանի հարաբերությունները լինեն այնքան լավ, որ Ռուսաստանը ուզենա մեզ օգնի, ինքը կօգնի, նույնիսկ ՀԱՊԿ-ից էլ դուրս, մենք ունենք ուղի Հայաստան-Ռուսաստան կապեր։ Պարոն Բաղրատ, ինձ հետաքրքիր է, մենք ասում ենք հանդիպությունը շատ այլ գործիչներ, փորձագետներ ասում են հայ-ռուսական հարաբերությունները լավ չեն, բայց Պուտինն ու Լավրովը իրենց այնպես են դրսևորում, կարծեք այդ հարաբերությունը ոչ մի խնդիր չկա։ Սոչիում շատ լավ ընդունում են Փաշինյանին, Լավրովը Սուրեն Պապիկյանին այստեղ լրագրողներից է պաշտպանում, հա, համարյա մորպես, այսպես ջերմությամբ։ Ես օրինակ ռուսական կողմին եթե լսեմ, խնդիր չեմ տեսնում, անկեղծ։ Բա մենք ո՞նց ենք մտածում, որ այդ խնդիրը տեսնում ենք հայ-ռուսական հարաբերություններում։ Դե հարաբերություններ, ինչով են ռուսները բացատրում, եթե իրենք խնդիր չեն տեսնում, իրենք շատ լավ են Նիկոլի հետ, իր իշխանավորների հետ, հա, իր թիմակիցների հետ, ապա ինչու որպես շատ լավ հարաբերություններ ունեցողներ Հայաստանին չեն օգնում։ Հարաբերությունը միշտ մինիմում երկու կողմից է, չէ՞, հարաբերվում են, մեկը նրան են, մյուսը հետ սրան։ Մենք ենք, մեզ համար է վատ այդ հարաբերությունը, իրանց համար վատ չի, սա առաջին։ Երկրորդը, նույնիսկ եթե վատ լիներ, իրանք ոչ էին կարա ցույց տային, որ վատ է, որովհետև այս հարցն է գնում, որ արևմուտքը ուզում է Հայաստանին կրվացնի Ռուսաստանի հետ, եթե իրանք ցույց տան, որ ահա տեսեք ինչքան վատ է մեր հարաբերությունը, կամ ցույց տան, որ այս քայլը ազդեց իրանց վրա, այդ դեպքում իրանք ոնց որ տոն են տալիս արևմտյան ուժերին, մտածելու, որ իրաց արածը ազդում է, անցնում է, այսինքն հարաբերությունները փչացնում են։ Բայց Ռուսաստանն ասում է, չէ, հիմա մեր հարաբերությունը շատ լավ է, ձեր արածները չի ազդում մեր վրա, դուք ինչ անում եք, մենք դրա պատասխանը ունենք, այսքանը։ Սա էս մի հարցը։ Երկրորդը, հարաբերությունները Ռուսաստանի կողմից, տեսեք, մենք որ Հայաստանի, ասենք, Արցախը կորցրեցինք, ո՞ւմ էր վնաս, մեզ թե Ռուսաստանին։ Իհարկե մեզ։ Ռուսաստանը ինքը վերցրեց նույնիսկ Արցախը, սենց ասենք, բայց երբ նույնիսկ չվերցներ էլ, լիներ դա հայկական, թե ադրբեջանական, երբ որ Հայաստան ու Ադրբեջանը իր զոնայի մեջ լինեին, զոնավլի ազդեցության զոնայի, իր համար ի՞նչ տարբերություն։ Այսինքն Ռուսաստանի կողմից մեր հարաբերությունները վատ չեն, որովհետև դա վնաս չի Ռուսաստանին դեռ, այլ վնաս կլինի այն ժամանակ, երբ որ ինքը չուզենա, բայց այնպիսի սիտուացիա ստեղծվի, որ ռուսական բանակին հանեն Հայաստանից, այս կլինի արդեն վնաս, որի մասին իրանք խոսացել են որոշակի տեղերում, խոսում են ու ներկայացում են, որ դա շատ վատ կլինի իրանց համար, իրանք չեն ուզում դա անեն, ու չի անի Հայաստանը, հենց որ չի կարում անի, եթե կարողանար արդեն արած կլիներ։ Իսկ մյուս հարցերում Ռուսաստանը ոչ մի խնդիր չունի մեր հարաբերություններից, իրանք կարում են Ադրբեջանի միջոցով, ասում են իրանց գազը ծախեն, չգիտես ինչ անեն, Ադրբեջանի միջոցով Թուրքիային են կարողանում հանգստացնել, իրանց գործերը իրանք ոնց որ կարողանում են լուծել իրանց հարցերը, իրանց խնդիրները, իրանց առաջ դրած խնդիրները, մենք ենք դուժում այդ հարաբերությունները, որ վատանում են, դրանից մենք ենք դուժում, ու այս է ցավը, որ ունենք մի ղեկավար, որը չի մտածում մեր երկրի մասին, մեր ժողովրդի մասին, որ տուժում, այլ մտածում է մենակ այդ նպատակի մասին, որ Ռուսաստանից կտրի, որը մեր նպատակը չի, մեր Հայաստան պետությունը չի դրել իր առաջ տես նպատակ, մինչև սրանց գալը, ու չի ու չունի դրա արդյունավետության կամ ինչ-որ մեծ նպատակների հասնելու ծրագիր, որ ահա երբ որ սենց անենք, կդառնանք մենք չգիտեմ ինչ։ Մենք ոչ մի բան չենք դառնալու, որովհետև դրանից չի, որ մենք չենք դառը։ Պարոն Բաղրատ, ունից մի բան է հետաքրքիր, այսօր ազգային ժողովը քննարկում են որ միջխանության նախաձեռնությամբ ԱԱՑ արխիվները ոչնչացնելու հարցը։ Սովորաբար այսօր մի քանի հյուրերի հետ խոսեցի, քաղաքական գործիչներ, վերլուծաբաններ ասում են,
գործող իշխանությունը նման քայլի է գնում, երբ վտանգ կա իշխանությունը կորցնելու, այսինքն ինչ որ հետքեր են թաքցնում։ Դուք ինչ կարծիք ունեք, որտեղ տարօրինակ իրականում այս մարտիկ երկար տարիներ խոսում էին լյուստրացիայի մասին, ասում էին ԱԱՀ արխիվները պետք է բացվեն, Ռուսաստանի գործակալները պետք է բացահայտվեն, եկել են իշխանությունը, ոչ թե լյուստրացիա են անում, այլ մի բան էլ փորձում են ոչնչացնել այդ արխիվները։ Եվ սա նորմալ է, օրինակ Եվրոպայում ինչպես կդիտարկեին հատուկ ծառայության արխիվները ոչնչացնելու իշխանության առաջարկը։ Եվրոպայում նույնիսկ եթե դու բիզնես ունես, պարտավոր ես բիզնեսը փակելուց հետո նույնիսկ պարտավոր ես 7 տարի քո ամեն առևտուրի ինֆորմացիան, ինվոյսները եւ այլը պահել որպես անձ, դու պարտավոր ես։ Ցանկացած ինֆորմացիա ուրիշ կողմից գամ, այլ կոնկրետ ԱԱՀ-ի վրա չխորանանք, ցանկացած ինֆորմացիա պետքա պահվի, եթե դա գախնիկ չի, ինչ որ մեկի գախնիկը չի, կամ նույնիսկ դա պետքա պահվի, որովհետև չգիտես ինչ որ մի օր, ինչ որ միտեղ պետքա գալու։ Մեր ինֆորմացիոն դարում ամեն ինֆորմացիա պահվում է, ու բոլորը ուզում են պահեն, բոլորս պահում ենք, ես լինելով այդ IT ոլորտի մասնագետ, ես գիտեմ ինչա նշանակում ինֆորմացիա պահելը։ Եվ որ ինֆորմացիան ջնջում ես, դրանով դու վնաս ես տալիս, դու ոչնչացնում ես փաստեր ու կապ չունի ինչի մասին է, ինչա, դու ոչնչացնում ես, հիմա կարաս դու հեշտ պահես ինֆորմացիա, ասենք այս USB-ի մեջ կարամ ես, ինչա, 256 գիգաբայթ է, ես իմ ինչքան բան պահեմ, ասինքն ինֆորմացիան պահելու խնդիր մենք չունենք, եթե ինֆորմացիան դու ուզում ես ջնջել, ստեղ արդեն մի հատ մեծ ուրիշ խնդիր կա, ուրեմն դու վտանգ ունես այդ ինֆորմացիայից, ստեղ չի կարալնի լավ բան, ասենք եթե Հայաստանի կեսը անբնակելի է դարձել, որովհետև ԱԱՀ-ի թղթերն են դա պահված, դա ուրիշ հարց, բայց ես գիտեմ, որ դրանք ԱԱՀ-ի պատվալներում են, ինչ որ միտեղ են պահված, չգիտեմ, որտեղ, դրանք մեզ չեն խանգարում, որ անպայման պետքա ջնջել, բայց մյուս կողմից ես ինչքանով ես լսել եմ, ու բոլորը սենց բաներ ենք միշտ լսել, չէ, որ ԱԱՀ-ն նախկինից էլ եկած, որ ռուսականեր ունեին միշտ կոպիաներ, ինչ որ միտեղ պահված պիտի որ լինի դրանց կոպիաները, բայց նույնց եմ կրկնում, այս ամեն ինչը թողած, եկել ընկել են ԱԱՀ-ի բաներ են ուզում ջնջել, չգիտեմ, ու գիտեք ինչ կարալնի, կարա այսքան սենց լինի, ինչ որ խոսան, ասեն, անեն, վերջում գնան այն ինչ որ իրանց պետք է մենակ դրանք ջնջեն, ու ասեն, հա, վայ, լավ, չէ, օքեյ, լավ, էլ չենք ջնջի, ճիշտ է, դուք ճիշտ եք ասում, մենք վատը չենք ուզում ջնջենք, չենք ջնջելու, բայց այն ինչ որ իրանց պետք է, այդիկը ջնջեն, բայց ստեղ էսի շատ, սա արդեն շատ վատ բան է նշանակում, սա նշանակում է, որ արդեն իրանք ընտեղրանք ինենց բաներ ունեն առած, որ իրոք պետական կամ միգուցե պետությունից էլ մեծ հարցեր կան դե պահված, բայց նորից գանք նորմալ լևելի, եթե այդպիսի ինֆորմացիաներ կար մեր ԱԱՀ-ում, ում է պետք էլ մեր այդ ԱԱՀ-ն, որ ոչ մի բան չի արի այդ ինֆորմացիայից, որ այդ ինֆորմացիան չի կարացի օգտագործի, չի կարողացի ինչ-որ մեզ լավություն անի, մեր երկիրի ինչ-որ մի օգուտ տա մեր երկրին, չգիտեմ, ու դրա էլի գալիս ենք այն անճարությունից ու անվորակությունից, անծրագիր մեր քաղաքական դաշտից, նամանավանդ ընդդիմությունից, հա, որը էլի մի տեսակ ոնց որ չի կարողանում այս իրականությունը հասկանալ, այս իրականության լեզուն գտնել ու կարողանա սրա հետ կրվել, կամ չի ուզում, այդ էլ կա, ինչ կա, շատ արդեն արծացում են թեման, որ հիմա այնպես վիճակը Հայաստանում, որ ոչ մեկը չի ուզում գա իշխանության, որովհետև պիտի գա ու այս վիճակը ստանձնի, դե եթե դա արդեն ես որպես սովորական մարդ էլ բան չունեմ ասելու, եթե այդ ձևի է մեր ընդդիմությունը կամ քաղաքական դաշտը, որը գրեթե չկա, որովհետև եթե նայենք եղել էին ինչ, կային իշխանություն ես վերջ 30 տարում ու ինչ-որ բլա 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 անող ընդդիմություններ, չգիտես ինչեր,
Ու հիմա երբ որ փոխվեց այդ իշխանությունը, որ միշտ իշխանություն ա եղել, դարավ ընդդիմություն։ Ինչի՞ գիտի ընդդիմությունը ո՞նց ա, ինչ պիտի անեն, ո՞նց պիտի անեն։ Իրանք արմեն էին, ինչ որ իրանք կանեին իրանց ձևի, բայց իրանք չեն արդեն իշխանության, ուրիշն ա իշխանություն, իշխանությունը արդեն ուրիշ ձևի ա։ Իրանց մեթոդներ էլ չի աշխատում այս իշխանության դեմ։ Ու սենց մենք այս շղթայի մեջ պտտվում ենք, սենց անտեր-անտեր պտտվում ենք, մենք մի հատ աբսուրդ վիճակ է, ահա որ աբսուրդ վիճակ է։ Եվ վերջում քանոր նաև խոսեցիք ընդդիմությունից, ընդդիմությունը չի ուզում որևէ բան փոխել, թե օբյեկտիվորեն չի կարող, որովհետև Փաշինյանը մտել է մի աշխարհակահաղական խաղի մեջ, որտեղ օբյեկտիվ պատճառներով ընդդիմադիր առաջնորդները չկան, ասենք ընդդիմադիր առաջնորդները որքան էլ նախկին նախագահ են, հա, կամ չգիտեմ նախկին Եսիշ Պաշտոնյան, իրենք ներկայումս գործող նախագաների հետ պետական հարցեր չեն քննարկում, դա անում է միայն Փաշինյան, այսինքն Փաշինյանը մի մակարդակում է, որին որևէ մեկ հայաստանից մասնակից չէ, այսինքն խառը վիճակից, ընդդիմությունը ձեր գնահատմամբ չի կարող բան փոխել, թե չի ուզում բան փոխել։ Չէ, ոնց թե չի ուզում, իհարկե ուզում է, եթե ասենք չի ուզում, նշանակում է իրանք էլ Նիկոլա նման դեմքեր են, բայց ես չեմ չճանաչելով իրանց, իհարկե հույս ունեմ, որ իրանք Նիկոլի նման չեն գոնե այդ հարցում։ Իրանք կուզենային, որ փոխվեր, իհարկե։ Նա մնավանդ, չէ, ինչ եմ ասում, եթե վերցնենք դաշնակցությունը, իհարկե պիտի որ ուզենային, դաշնակները պիտի որ ուզենան, որ սենց չլներ ընդհանրապես։ Այսինքն ընդդիմությունը ուզում ա, որ չլնի այս ձևի, բայց կարծեմ նախորդ անգամ իրար հետ զրույցի ժամանակ էլ այդ թեման էինք, ես չեմ հավատում իր ընդդիմության որակի վրա, այսինքն մենք հիմա ունենք մի իրողություն, որը դրսից ա եկել, տեսեք Հայաստանում նույն տեղում մի քիչ գեշ օրինակ ա, բայց ասենք Ճահիճում ապրող գորտերը չգիտեն ինչ ա պալատը, չէ՞, ոնց կարա իմանա, ինչա պալատը, իրանք Ճահիճում ծնվել են, մեծացել են, գիտեն Ճահիճի կյանքը ոնց է, հիմա Հայաստանում այս իրավիճակը, այս քաղաքական որակը, այս ծրագիրը, որը իրականացվում է, այս ուժերը, այս ֆինանսը, որ դրվում է այս ամեն ինչը կատարելու համար, մեր ընդդիմությունը սրանք պատրաստ չի, չի հասկանում, սրանց լեզուն չի հասկանում, չգիտի ես ինչա, ոնց ա կատարում, իրանք պիտի սրանց նման սկսեն մտածել, ունենան մեծ ռեսուրսներ, լինեն սրանցից խելացի, որովհետև հիմա մեր ընդդիմությունը մի քայլ միշտ մինիմում մի քայլ, իհարկե շատ դեպքերում 10 քայլ հետ ա, ինչի, որովհետև կոնկրետ ծրագիր ա կատարվում, այդ ծրագիր անողները գիտեն արդեն վաղը ինչ են անելու, մյուսօրն ինչ են անելու, ի մյուսօրն ինչ են անելու, հիմա վաղը մի բան են անում, մեր ընդդիմությունը սկսում ա ռեակցիա տալ վաղվա արածին, դեռ վաղվա արածը չվերջացրած, իրանք արդեն, քանի որ օրը 24 ժամից փոխվում ա, մյուսօրը անում են մյուս քայլը, ընդդիմությունը հլնգած ա երեկվա խնդիրների մեջ, բայց արդեն նոր խնդիրներ ա եկել, իրանք պիտի այսօրվա խնդիրը մի հատ թողնեն, հասկանան մյուս շաբաթ ինչ ա լինելու, մյուս երկու շաբթի, նախապատրաստվեն մյուս երկու շաբթի, երեք շաբթի, չորեք շաբթի խնդիրներին, որ հենց գա կամ չեկած երկու շաբթին, իրանք կիրակի օրը նենց անեն, որ երկու շաբթի օրվա ծրագիրը չկարողանան իրականացնել, այս դեպքում նոր ընդդիմությունը կկարողանա կռվել դիմության հետ, թե չէ ընկած հետևներից նրան մի բանը, ահա տեսեք ես նրան մի բան արին, վայ վայ այսօրը գնացինք բամբասեցինք, քնեցինք, մյուս օր ահա տեսեք նորից ես մի բան են արա, ամեն օրը մի բան են անում, մի օր չկա այս 4 տարվա մեջ, որ հանգիստ ցենց ոչ մի բան չանեն, միգուցե շաբաթ կիրակի օրն են, դա էլ այդ էխոյի մեջ ենք ապրում, միջև երկու շաբթին ա գալի, նույնիսկ մեկը մի բան ա ասում ու գնաց, էլ ես նույն process-ը, սա ահա որ մի հատ ծրագիր ա, չես կարա, նույնիսկ եթե ծրագրավորող չես, որ նայես մի քիչ, խորանաս, կզգաս, որ սա ծրագիր ա, չի կարա պատահականություն լինի, չի կարա պատահական ամեն օր ամեն մեկը ինչ-որ մեկը մի բան անի, չի լինում տենց բան, որովհետև եթե կոնկրետ ծրագիր չի, մշակված չի, նպատակ չկա, տենց պատահականություններ չեն լինում 4 տարի ամեն օր շարունակ, չի կարա դա լինի, սա կոնկրետ ծրագրավորված ա, իսկ մեր ընդդիմությունը
պատրաստի չունի այդ որակը չունի այս ասպարեզում քաղաքականության մեջ համենայն դեպս չունի այն որակը որ կարողանա սրանց այս մաստերների հետ կրվի ու ենել հաղթի որ մնաց հաղթի մեր միակ հույսը երկու պարամետր կա որ մեզ կոգնի հաղթել ու այսի որ եթե մենք հաղթեցինք ոչ մեկը չմտածի թե ինչ որ մի փոքր հաղթանակ է սա մեր գենոցիդից էլ երևի հզոր հաղթանակ կլինի եթե մենք կարողանանք այս ուժին հաղթել մենք մեր գենոցիդն է կհաղթենք երկու հանգաման կա որ մենք փոքր երկիր ենք այդ միակ պլյուսն է երևի մեր փոքր երկիր լինելու որ կարողանանք շուտ ինչ որ մի շարժում անել երկրորդը որ Ռուսաստանը լինի ու ճիշտ այս ձևի մնա հակա եվրոպական ու ինչ որ մի օր որոշի որ Հայաստանն էլ ուզում մաքրի այս ուժերից ու ինքը գա չոր ձևով մաքրել որովհետև Ռուսաստանը չունի այդ որակը սրանց հետ փափուկ ուժով կրվելու ինքը չի կարա դրա համար չի անում իրանք չունեն այդ բանը այս մեթոդիկան իրանք ասես սպասում են արդեն իրան ամեն ինչը որ կազմակերպել է եկել է պիտի իրանց ուտեն հոփ ելնում են արաղը խմում են զենք առնում են գալիս սկսում են կրակել կոնկրետ սպանել ու վերջը ասում են էս է մեր լուծումը մենք հավես չունենք ձեր հետ ընկնենք լա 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 անելու ուզում եք վերջ այս ձևի խփենք ձեզ մեդվեդզե ռուսական էլի հասկանալի է շնորհակալ եմ բավական հետաքրքիր էր լսել ձեզ պարոն Բաղրատունի փորձենք նաև ապագայում էլի այսպեսի հետաքրքիր քննարկումներ ունենալ շնորհակալ եմ ձեզ շնորհակալ գույս